Բարև հայրջան, շառնակում ենք մեր սուպերմարկետ սիմուլյատորը, ուրեմն ես իմ մեր նախավերջին սերիանը, ու նայեք թե ինչ ձև եմ լցրել ես մեր խանութը, նայեք դստեղ մի հատ սուսուները 3 հատ օրկա զբաղեցրել է, ստեղ ես անունը նուտելաները, չոկյուպոկինները սրանք, ֆուլ լցրել եմ, ինչքան կարացել եմ, հիմա փող ենք աշխատելու, որ մի հատ էլ մառազիլկա, չէ մառազիլկա, բայց թանկ ախր, մառազիլկա, դրա համար մի հատ իշնանք տայքերը դնում ենք, ու բաժանորդագրվում ենք ալիքին, նսա մի հատ կասիրը կբերենք, $150 հենց լինի, միան միս կասիրը թողկա սաղին ճանապարի, 61 ու 261, $8 ու վսյո, կասիրը մեր մոտա, ին ու 19, նան կասիրի հետևից, ուր է սար ելը, շատ պիտի սպասեմ քեզ, որ անցնումա, կասիր ջան, դե արդեն զբաղացրու սաղին ճանապարի, սրա դուրը փակենք, թե չէ սաղ ապրանքները մեջը կփչանա, ես էլ լմի վարկնա, սաղ բուդը կա, չէ, բուդը կա, սաղ տոշնի դները դրած է, նա ծրա մեջ փող գցենք, 19 ու 190, այսն էլ, նա չի թողում է տենց, նաև 20, այսի փող ենք անում սրա մեջ, իս դրա համար չի նում, 19 ու $20 այսինքն եղավ, սյո թե թող ես մեր կասիրը ճանապարհի, արդեն սաղին մենք ինչ պտի անենք, կայնենք ու նայենք, այդյան լայք է դրեք, բաժանորդագրվեք, որ դարնա հենց հիմա, հենց լայք է դրիք, դարմա $500 մեր փողերը, լայք է դրեք, որ դարնա շուտ $500, հաշվում եմ միջև իրեքը, մեկ, իշտում ենք հենց հիմա լայք ենք, որ դարնա 500, մեկ, երկուս, ովքեր որ բաժանորդագրված չեն, մի հատ բաժանորդագրվեք, իրեք, վսյո նայք, $500-ը, վսյո հայր ջան, $500 արդեն փող ունենք, կարելի է բայց լիցենզիա առնենք, դե ապրանքները ավելացնենք, պոլկա առնենք, մնացած ապրանքները բերենք, չէ, լավ, ավելովա լիցենզիա առնենք, լիցենզիան ավելի օգուտ տտա, ընդցավ որ մեզի մնացեմ մի սերիա, ինչ ուզենք կարանք հենց հիմա դաժե անենք էտի, ես մեր խաղին մնաց 24 ժամ, 24 ժամից ես մեր խաղը մեզի լրկում ամենք էլ իրան, ես պանիրը ստեղ, սյո, $627 ստեղ մի հատ պրոմպո մտնենք, տենանք ինչ հետարքիր բաներ կան, ինչ մի հատ մտնենք ստեղ մեբելի տեղը, մեզի կոմպ պետ չի,
poate menționa un link cont. E tip not less. Ավել այն չատրային ծնազատ աստանք, տենանք ինչ ասնց հետաքիր բաներ նայն, որը չենք զատրաստը զատրաստանք տենանք էլ ենց բաներ կարելի անել։ Իթյուն վարկյանից մեր մոտ կլնի, $48 փող կայս մեր ապրատի մեջ։ Մնաց 20 վարկյան, 20 վարկյանից արդեն այդ մեր զարտարտված ավելը մեր մոտ կլինի ու կտենանք արդեն այդ ինչը։ Սյուրջը, ես այս էլ զիբիլի, ու ես ինչը։ Thank you.
Was ist denn das mit Froggy? Bist du da drin, seht ihr? Wo ist denn schon? Ach, warum darfst du so rein? Ach, oder? Na, warte mich doch, oder du hin? Was ist das? Yeah.